Ելակետկետեմ շարունակում է ներկայացնել լավագույնը Հայաստանում շարքը։ Այս անգամ հարցումներն իրականացրել ենք մայրաքաղաքի տարբեր վարչական շրջաններում մեր հայրենակիցների հետ, թե հայրենական արտադրության մսամթերքի, երշիկեղենի և այլ տեսականիներից, որին են նախապատվություն տալիս. Բաստուրմա, սուջուխ, երշիկեղեն, իշլիքյուֆտա, առանց որոնց հնարավոր չէ պատկերացնել մեր տոնական սեղանները։ Նշենք նաև, որ հայրենական մսամթերքի շատ արտադրողներն առաջարկում են նաև կիսաֆաբրիկատների լայն տեսականի՝ տոլմա, խինկալի, խաշ, պելմենի, կոտլետներ, բլինչիկներ, կորոլակներ, խավուրմա, թռչնամիս պատրաստված տարբեր տեսակների, ամանորի բութ և շատ այլ տեսականիներ։ Ըստ ելակետի իրականացրած հարցումների, որոնք են լավագույն մսամթերքները հայկական արտադրության, մեր համակաղակացիները մասնավորապես նշել են. Աթենքի մսամթերքը, Բիելա մսամթերքի տեսականի և Գանձասար մսամթերքը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։